Երբ որ նա ասում է պետք է այդ ազգայինի վրա շեշտ դնելը, դու առաջին բանը որ պետք է հասկանաս, որ այս մարդը այդքան էլ կողմնորոշված չէ այս հարցում։ Գուցե իր համար, որպես անհատի համար, դա հարցերի հարց է, որով ինչու է այդ հարցով տարվում, որովհետև նախ եւ առաջ կրթված չի, գիտելիք չունի եւ այլևս ունակություն էլ չունի այդ գիտելիքը լրացնելու, որովհետև բավական է մի քիչ կրթվել եւ դու գտնում ես պատասխանները ինքնաբերաբար։ Եւ մեր պատմությունը, եւ մեր մշակույթը դա պատասխանների տիրույթ է։ Պատասխանների տիրույթ, չկա որևէ հարց, որը վերաբերվի քաղաքակրթական բանաձևումներին, որի պատասխանը դու չգտնես զննելով հայոց պատմությունը եւ հայոց մշակույթը։ Չկան հարցեր, սկսած փիլիսոփայությունից ընդհուպ մինչև շատ նեղ ոլորտներ գիտական։ Այսինքն հիմքում անկրթությունն է, մեր պարագայում անբանությունը նաև, եւ սա այն բանալին է, որով դու կարող ես ամեն ինչ բացատրել, միջազգային հարաբերություններից սկսած ընդհուպ մինչև քաղաքական եւ քաղաքացիական դրսևորումները այս կամ այն անձի կամ շարժման կամ կուսակցության կամ եւ այլն եւ այլն։